Iarcă, ima amațanță meț nășanacuțiun unii artisti, ceanăciman meci, meț nășanacuțiun unii, ies, nici pe zbolore, ies el, în ala vorine sau nu, baiți, ce m-aș hatu meci pe șata, un imot ca mi-a sens hântit, ies, amen încă mi-a zis chimte sau alba că papi este neluț. Complexa vorbim. Complexa vorbim, ha. Vor ști unele amar vorbim, mutați, m-am, ce urme că iată de reț, îmi aș hata încă șata, aveli vat, n-ai de arăt, aș hata încă, ți vor ce-s. Încă copiarul ce s-a zis, ha, e ce stați, fum, mi ce gândeam, da... Hai să ar plasma TV, e chici, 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 mi te sac, ies, sens, espe să-mi mătați, îmi duce pe ca da, anes. Uai, chimie, chestia la prima mea, chestia la jana, vor ha, stipați după ca vor pe artist da, anes, vor peste. Peți? Șat, hacea, catalog neri, hacea, huțean, greava, cană, producer, ciști, așa, tankne. În ce se cartum? Ciști, așa, telof, producer, et caro, veți hasnel, ai un PC bar, tunkneri, vă anunț masin, mi-ai în ierează-l care e. Iarche. Գիտեք, քանի որ ես աշխատում եմ այս բնագավառում, խոսքս միայն երկարվեստի մասին չի, այդ ամեն ինչը ինձ սովորեցնում է, որն է ճիշտ աշխատանքը, ես շատ լավ գիտեմ, ուղղակի այդ ամեն ինչը կապված է շատ մեծ ֆինանսների հետ, որը որ ինչ վերջին շրջանում գրեթե բոլոր արտիստները իրենց չեն կարողանում թույլ տալ, ու դա կապ չունի, ես եթե ունենամ այդ մեծ հնարավորությունը աշխատելու, իհարկե շատ հաճելի կլինի աշխատել պրոդյուսերի հետ, բայց ես ինքս էլ կփորձեմ դա անել։ Իսկ եթե ինչ-որ մեկը քեզ առաջարկի ինչ-որ պրոյեկտում հանդես գալ, այսինքն չաչը դարձնել պրոյեկտ և գումար ներդնի ու ասի, արի, աշխատում ենք միասին այս նախագծի, ինչպես որ Lana Del Rey պրոյեկտն է, որը որ մեծ հաջողություն ունեցավ, այդպիսի մի պրոյեկտ, բայց անելու ես այն, ինչ մենք ենք ասում, լինելու ես այնպիսին, ինչպիսին մենք ենք ուզում։ Դե կախված այն ամենից, ինչ կառաջարկեն ինձ։ Ինքդ ազատ մարդ ես եւ տեսահոլովակներից դատելով երևում է, որ դու սիրում ես ազատությունը, եթե փորձեն ինչ-որ կերպով սահմանափակել քո ազատությունը։ Բայց կհասնես մեծ հաջողությունների, կունենաս երկրպագուների մեծ բանակ։ Չէ, չէ, երկրպագուների մեծ բանակի չեմ ձգտում, երբեք չեմ ձգտել դրան, շատ հաճելի է, որ կան մարդիկ իհարկե ովքեր գնահատում են այդ աշխատանքը։ Ինձ թվում է դա մտածելու բան է, այնինչ որտեղ իրոք կախված է նրանից, թե ինչ կառաջարկեն, ինձ պետք չի այդ մեծ հաջողությունը, եթե օրինակ ինձ ինչ-որ բանում պետք է սահմանափակեն, որտեղ կյանքում ամենաճիշտ բանը, որ ինձ ինչ-որ բանում կփորձեն սահմանափակել։ Ազատություն փորձում ես ամեն կերպ դրսևորել։ Facebook-ի մեր պաշտոնական էջում շատ են հաղորդագրությունները, ուզում եմ նաև դրանց անդրադառնալ, Անի Արզումանյանն է գրել. Բարի կեսօր բոլորին, Չաչ ջան, շատ ուրախ եմ, որ վերջապես եկավ այս պահը, ռեյտինգով Չաչը, ռեյտինգով կեսօրի ուղիղ եթերում է, ուրա, ինչպես եք, նոր երգի ենք սպասում. Մարիամ Գյոզալյանն է գրել, սիրում ենք Չաչին շատ ու մաղթում հաջողություն հետագա գործունեության մեջ. Անի Անախաթունյան, բարև Մարինա ջան. Ուղղ ինչ լավ է, որ հյուրը Չաչն է, սիրում եմ իրեն և իրա երգերը, նոր տեսահոլովակ չի լինելու։ Շնորհակալություն բոլորին, առանձին առանձին բոլոր լավ խոսքերի համար, որովհետև այդ ամեն մի լավ խոսքը մի հատ մեծ ուժ է, որ դու հենց այդ նոր տեսահոլովակի մասին մտածես։ Նոր տեսահոլովակի մասին իհարկե արդեն մտքեր կան, ոճային փոփոխություններ են լինելու, ես արդեն վաղուց դրա մասին խոսել եմ, ովքերից հետևում են գիտեն։ Նոր երգի վրա ենք հիմա աշխատում, կլինի շատ կտրուկ փոփոխություն, ուզում եմ հասկանամ այս ոճում ինձ ոնց կընդունեն են մարդիկ, ովքեր սկզբից ինձ արդեն դրա մեջ են տեսել։ Աշխատել եմ նոր երգահանի հետ, Ռոբերտ Թարոյանի հետ եմ աշխատելու, ողջունելես նրան, Ռոբերտ Թարոյանին բոլոր երևի արդեն գիտեն, հայտնի Լիլիթ Հովանիսյանի «Իմ սրտին ասա» երգի հեղինակն է, որոշել եմ այդ ոճի մեջ փորձել ինձ։ Տաղանդավոր մարդ, ի դեպ, այո։ Այո, միանշանակ համաձայն եմ, տեսնենք Ռոբերտը ինձ համար, մի խոսքով հիմա աշխատում ենք իրար հետ, տեսնենք ինչ կստացվի, շատ դուր է գալիս ինձ նրա ձեռագիրը, շատ
առաջին անգամ երբ որ լսեցի Լիլիթի իմ սրտին ասա երգը, ես այդ ժամանակ հասկացա, որ ես ուզում եմ այդ երգահանից երգ ունենամ։ Այս երգն եմ ուզում կամել, չէ՞։ Դեմ չէ լինի այդ երգին, եթե անկեղծ, բայց հասկացա, որ ես ձեռագրից երգ եմ ուզում, ինչպես իմ կյանքում միշտ այդպես է լինում, եթե ես մի բան տեսնում, ուզում եմ, ասում որ ժամանակ ու ես ունենամ։ Ուրեմն շատ ես ուզում եւ սրտանց ես ուզում։ Այդ մասին ավելի մանրամասն կխոսենք գովազդից հետո։ Այս պահին մեր եթերում գովազդային փոքրիկ ընդմիջում, որից հետո կշարունակենք մեր զրույցը, մնացեք մեզ հետ։ Շարունակվում է ռեյթինգով կեսօրը հայկական միակ երաժշտական հեռուստաալիքի եթերում։ Ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր նոր են միացել մեզ եւ հիշեցնում ուղիղ եթերի հեռախոսահամարները 5830-58 կամ 5696-63, ինչպես նաեւ կարող եք մեզ գրել Facebook-ի մեր պաշտոնական էջում։ Իսկ ես հիշեցնեմ, որ այսօրվա իմ հյուրը երգիչ Չաչն է։ Չաչ, խոսում էինք համագործակցություններից, ասացիր, որ հիմա Ռոբերտի հետ ես համագործակցում, իսկ մինչ այդ ովքեր են գրել քո երգերը։ Ամենասկզբից ամենաառաջին տեսահոլովակի երկը կեղտոտ մտքերը հենց այդտեղից սկսվեց, պատահական ես գնացի Նիկի մոտ, Նիկ Եգիբյանի մոտ, այո, մի քանի տարի առաջ, ճիշտն ասած, այդ երկը վաղուց գրված երկեր, մի քանի տարի առաջ Նիկը այդ երկը երգեց Անդրեի ծնունդին, ես ստացած եմ, ինչ որ ես պատմեցի, նոր լսեցի այդ երկը, ասացի, այս երկը կուզեի ունենայի, իմ երկը լիներ։ Անցավ տարիներ, Նիկը այդ երգը այլևս չէր երգում, պատահական հանդիպեցինք իրենց տանը, ես ասացի դրա մասին, որոշեցինք փորձնական ձայնագրվեմ, հասկանանք ինչ ա ստացվում, ձայնագրվեցինք, լսեցինք ձայնագրությունը, կարծիքներ լսեցինք, հասկացանք, որ հավանեցինք ու մի օր տենց առավոտ աչքերս բացեցի ու հասկացա, որ ես այդ երգի տեսահոլովակն եմ ուզում։ Քո առաջին երգն է եւ տեսահոլովակում էլ ռեժիսորը կարծեմ հենց դու ես։ Այո։ Ռիսկային չէր, Չաչ։ Ռիսկային է, բայց առաջին տեսահոլովակը նկարահանես հենց դու։ Ռիսկային է իհարկե, բայց պետք է կյանքը այնպես է, որ դու պետք է անընդհատ գնաս ռիսկի։ Եթե դա այդ ժամանակ ես այդ ռիսկին չգնայի, այսօր չէի ունենա այդ երգը։ Ես գնացի այդ ռիսկին ու ինձ ցույց տվեց այդ ամեն ինչը, որ կարելի է անընդհատ ռիսկի դիմել։ Առաջինը դեմիկի հետ աշխատեցինք խոսքերի երաժշտության վրա, հաջորդ էլ երաժշտությունը գրեց Նիկը, բայց խոսքերը, ովքեր որ արդեն գիտեն, Մարինաճան, խոսքերը արդեն խաղալիք երգի մասն է, որի խոսքերը գրել ես դու, շատերի հետաքրքրի մաթե մենք ինչպես ենք ծանոթացել, խաղալիքի խոսքերը գրեցիր դու։ Ես դա շատ լավ եմ հիշում, այո, խաղալիքի ժամանակ հիշում եմ, երբ Չաչը եկավ, ասաց կա երաժշտություն, սակայն այդ երաժշտությանը պետք է համապատասխան երգ, էլի կեղտոտ մտքերից հետո այդ ոճի մեջ, եւ հետաքրքիրն այն է, որ այնպիսի բառեր մենք գրեցինք, որ ով լսում էր չէր հավատում, որ դա աղջիկ է գրել, որովհետեւ շատ տղայական բառեր են, ուզում եմ խաղալիք լինես եւ նմանատիպ ինչ որ բան։ Բայց Մայնան ինչպես ասում են, հասկացավ ինձ։ Այո, այդ ժամանակ ես տղայական եմպես հասկացա Չաչին, այս պահին առաջարկում եմ դիտենք հենց խաղալիք երգի տեսահոլովակը, մարդիկ կհասկանան, թե ինչու ես դու երգում այդ մասին եւ կհասկանան իրականում ինչ խաղալիքի մասին է խոսքը, փափուկ արջուկի, թե վերջիվերջո 90-60-90 չափերն ունի։ Այս պահին տեսահոլովակ մեր եթերում, որից հետո կշարունակենք։ Ասում ես, որ ինձ մոտ էլ չես սովնի,
բայց եթե կողքի դեմ դու դառնում ես միշտ հասանելի, ես չեմ խաբել, դու դա գիտես, մնալ կողքիս, եթե ես քեզ չեմ ստիպել, իմ հորիզոնում ու աչքերում սեր չկա, իմ գիշերը մեզ շուտով յուր կգա, թող հետո մահվան, ապրիր այն ինչ կա, գուցե եթե զատմես, ինձ էլ չգտնես, իմ հորիզոնում ու աչքերում սեր չկա. Բոլորին ասում ես, որ վայելեն միայն ներկան, ներկայով ես ապրում, չաջ։ Գիտեք, առաջ կար այդպեսի բան, որ ես շատ-շատ այդ մտածում ապագան, ապագայի մասին, ապագայի ինչ անեմ, ոնց անեմ, բայց հետո հասկացա, որ այդ ամեն ինչ շատ ավելի է բարդացնում մարդու կյանքը ու ծերանում ես, դրանից իմ մազերը շատ սպիտակեց։ Հա, հիմա ներկած է պատահել։ Չէ, ներկած չի, ուղղակի մոտիկից շատ ավելի լավ է երևում։ Հետո հասկացա, որ պետք է ապրել ներկայով, վերջին ամեն օրը ապրես այնպես, ինչպես վերջին օրը, որ ավելի հետաքրքիր լինի, որ Աստված ոչ անի, հանկարծ մի բան պատահի, դու հասկանաս, որ ապրել ես գոնե ինչ-որ բան ես կյանքում։ Ինչ ուզեմ, կեղտոտ մտքեր, խաղալիք, երգեր, որոնց բովանդակությունը խոսում են մի տեսակ վատ տղայի կերպարի մասին, որոնց աղջիկները շատ-շատ են սիրում, ինչու հենց այդ կերպարը և ինչպես ես քեզ զգում այդ կերպարում, որովհետև վերջի վերջով ինքդ էլ նշեցիր, որ մի տեսակ այնքան էլ լուրջ բովանդակության երգեր չես երգում, վատ տղայի կերպարը ինչպես է անդրադառնում քեզ և երկրպագուհիների վրա։ Ասեմ ձեզ, ինչ-որ բան եմ նկատել, որ ինձ շատ-շատ են գրում, օրինակ երգը հավանել ենք, տեսահոլովակը հավանել ենք, բայց քանի որ ամեն մեկը չի այդ տեսահոլովակը դնում, այսօր որ ամեն ինչ ապրվում է այդ Facebook-յան, ինտերնետային ամեն ինչի մեջ, հետևում եմ, հասկանում եմ, որ եթե կան մարդիկ, կան նույնիսկ աղջիկներ, ովքեր որ շատ են սիրում այդ երգու տեսահոլովակը, մի տեսակ երգի խոսքերից ելնելով, ամաչում են այդ տեսահոլովակը դնում իրենց պատին։ Այսինքն ոչ պարկեշտ է դա ըստ իրենց։ Հա, մեր այդ կոմպլեքսը կա մեր ազգի մեջ, ու ես փորձում եմ անընդհատ այդ կոմպլեքսը բացեմ, բոլորը երգում են սիրո մասին, ես ուզում եմ երգեմ սիրո մյուս հակառակ կողմից եմ այդ ամեն ինչը փորձում ներկա։ Գիրք, ազատություն։ Գիրք, ազատություն։ Եվ միայն ներկա։ Ոչ մեկ թող այդ ամեն ինչը չշփոթի լպիշության ու չգիտեմ ուրիշ մտքերի հետ։ Դա դա չի։ Ես ուղղակի փորձում ներկայացնել այն ամեն ինչը, ինչի իրականում որ կա թաքնված սիրո տակ։ Եվ ինչ կա թաքնված։